Ողջույն հարգելի հետևորդներ, այսօր շատ հետաքրքիր թեմայից ենք խոսելու, թեման ընտրել եմ ձեր իսկ խնդրանքով, թե ինչպես ծնվել լեղապարկի հեռացումից հետո, հարգելիներս, լավ, այսօր այդ մասին ենք խոսում։ Նախ, մինչև բուն սնունդին անցնելը եւ սննդակարգում որոշակի սկզբունքներին անցնելը, մի փոքր ներկայացնեմ, նորից կրկնեմ, որովհետեւ բազմաթիվ ոլովակներում ասել եմ, թե ինչ ֆունկցիա ունի լեղին, լեղապարկը, այսինքն լեղապարկ ունեցող մարդու մոտ ոնց է աշխատում այդ լեղին լեղուղիները, հա, եւ լեղապարկ չունեցողի մոտ հետեւաբար ինչ տեղի կունենա։ Այս պարտադիր պետք է իմանաք, որպեսզի հիմնական սննդի սկզբունքները ձեզ ավելի հեշտ տրվեն, հա, ավելի ճիշտ կազմակերպեք սննդակարգը։ Եվ սկսենք։ Ուրեմն, լեղապարկը իհարկե բազմաթիվ ֆունկցիաներ ունի լեղին, բայց սկսենք նրանից, թե ինքը որտեղ է արտադրվում։ Արտադրվում է ինքը լյարդում ու մշտապես արտադրվում է, այսինքն չի կանգնում այս պրոցեսը, հա, եւ ինքը կուտակվում է լեղապարկում, լեղին կուտակվում է լեղապարկում ու դուրս է գալիս 12 մատնյա աղի, երբ մարդը ուտում է։ Միայն այդ դեպքում է լցվում ինքը աղի ու մասնակցում է մարսողության պրոցեսներին, ստորև կասեմ։ Հետևաբար ստացվում է, որ լեղապարկ չունեցող մարդու մոտ, եթե չկա տեղ, որտեղ պետք է կուտակվի լեղին, անընդհատ արտադրվող լեղին լցվում է 12 մատնյա աղի ու դա անընդհատ պրոցես է, հարգելին այս լեղին կուտակվելու տեղ չունի։ Եվ այստեղ կարող ենք նշել, որ քանի որ լեղին բացի այն, որ ինքը իհարկե շատ կարևոր սուբստանցիա, հա, մարդու նյութափոխանակային պրոցեսների համար, այդ թվում նաև ունի ինքը ագրեսիվ ազդեցություն և անընդհատ առանց ընդհատումների իր գրգռումը 12 մատնյա աղու կարող է ռիսկ լինել դուոդենիտի, այսինքն 12 մատնյա աղու լորդաթաղանթի բորբոքման, նույնիսկ գաստրիտների, նույնիսկ գաստրոէզոֆագա ռեֆլյուքսի, երբ ստամոքսի պարունակությունը լցվում է որկոր։ Այդ դրա համար է, որ շատ պացիենտներ լեղապարկի հեռացումից հետո ունենում են այդ գաստրոէզոֆագա ռեֆլյուքս, այսինքն պացիենտը հաճախ ունենում է գխտոցներ, այրոցներ, թթվային կամ դառնահամություն բերանում, հա, այս բոլոր պրոցեսները բավականին ռիսկ բարձր է, որ լինի լեղապարկի հեռացումից հետո։ Հաջորդ կարևոր ֆունկցիան այնա, որ լեղապարկ ունեցողի մոտ լեղին բացի այն, որ կուտակվում է, ինչ որ տեղ ունի կուտակվելու, հա, նաև ինքը խտացվում է։ 2-4 ժամվա ընթացքում լեղին լեղապարկում ավելի թանձրանում է, իր ջրային մասան հեռանում է եւ ինքը ավելի է հագեցվում խոլեստերինով, լեղաթթուներով, հա, եւ հետեւաբար, եթե մենք չունենք լեղապարկ, լյարդից ուղղակիորեն եկած լեղին այդքան էլ կոնցենտրացված չի, այսպես մի տեսակ ասեմ արժեքավոր լեղի չի, հա, այսպես ասած, ու հետևաբար, քանի որ լեղին մասնակցում է ճարպերի մարսմանը, հետևաբար մենք ճարպերը լավ չենք կարողանում յուրացնել, հարգելիներս, եւ այստեղ կարող են լինել ճարպալույծ վիտամինների նաեւ դեֆիցիտի ռիսկ, այլ չեմ ասում, որ կարող է լինել նաեւ վկնածություն, ճարպերի ոչ լավ մարսման հետևանքով կարող է լինել լուծ եւ այլն։ Սա, սրանք ռիսկերն են բացատրում, հա, լեղին ուժեղացնում է աղիների պերիստալտիկան, հետևաբար անընդհատ լեղու հոսքը դեպի 12 մատնյա աղի ռիսկը բարձրացնում է հաճախակի դիարեաներ ունենալու, հա, լուծեր ունենալու, բայց կարող է դիտվել նաև հակառակ պրոցեսները, կարող է լինել նաև փորկապություններ, կախված նրանից, թե ձեր լեղին որքանով է հագեցված լեղաթթուներով, որքան ճիշտ եք դուք սնվում, հա, որքան է սննդակարգում ձեր բջանյութերի քանակ, այսինքն կարող է լինել նաև փորկապություն։ Լեղին, հարգելիներս, բնականաբար, քանի որ իր հետ դուրս էր բերում օրգանիզմից ոչ պետքական խոլեստերինը աղիների միջոցով, հետևաբար, ապա լեղապարկ չունեցողի մոտ, լեղապարկ չունեցողների մոտ շատ հաճախ դիտվում է լիպիդային փոխանակության խանգարում, շատ հաճախ լինում են խոլեստերինի բարձրացում արյան մեջ, հաճախ լինում է լյարդի ոչ ալկոհոլային ճարպային դիստրոֆիա, առաջ մենք սրան ասում էինք
լյարդի ճարպային դիստրոֆիա, այսինքն խոսակցականով են, որ ասում է լյարդը ճարպակալած է, հա, այս էտա, այսինքն մարդու լյարդում ճարպային նյութերը գերակշռում են, քան պետք է լիներ նորմայում, ու դա ռիսկա բազմաթիվ այլ հիվանդությունների հարգել լիներես։ Եվ բացի այդ ամենը լեղին ունի նաև հակասեպտիկ ազդեցություն, այսինքն եթե լեղապարկում էր կուտակվում լեղին, ինքը հագեցվում էր լեղաթթուներով և այլ նյութերով նաև հակասեպտիկ, ինքը արտազատվելով 12 մատնի աղի ոչնչացնում էր սնունդի հետ եկած տարբեր բակտերիաները, նաև վիրուսները, նաև պարազիտների ձվերը և տարբեր այլ ձևեր, և հետևաբար լեղու ոչ ճիշտ արտազատման դեպքում հավանականությունը ոչ ճիշտ խտացման կոնցենտրացվածության, հա, դեպքում բարձրանում է հավանականությունը դիսբիոզների հարգելիներից, այսինքն այլ միկրոֆլորա միացնելու, պաթոգեն միկրոֆլորա միացնելու հավանականությունը բարձրանում է, նույնիսկ բարձրանում է հավանականությունը, այս ինչ է լինում, Helicobacter pylori, կլինիկայի դրսևորման, հա, այնպես որ լեղապարկը մեզ համար ունի շատ արժեքավոր աշխատանք է կատարում մեր օրգանիզմի համար, և թե ինչպես սնվել լեղապարկ ունենալու դեպքում, որպեսզի չունենալ լեղաքարային հիվանդություն, մի առանցին հոլովակ ես իհարկե կանեմ, բայց այս հոլովակը իհարկե անում եմ ձեր իսկ խնդրանքով, որպեսզի իմ սիրելի պացիենտները իմանան ինչպես է պետք սնվել։ Եվ անցնենք սկզբունքներին, հիմնական այսպես ռիսկերը դուք հասկանում եք, այդ պատճառով արդեն սկզբունքները ձեզ համար ավելի ոնց որ հեշտ կը մարսվեն, հա, և համար առաջին կանոնը սիրելիներս, լեղապարկ չունեցող մարդը պետք է սնվի հաճախ և փոքրիկ չափաբաժիններով ու ամենակարևորը շատ ռեժիմով, այսինքն դուք ունեք հստակ սնունդի ընդունման ժամեր, ցանկալի է 2-ից 2.5 ժամը մեկ ունենալ սննդի ընդունման ժամեր, հա, և սնունդը պետք է լինի կամ ձեր բրիչապ կամ մաքսիմում կրկնակի, հա, այսինքն 2 բուր, դրանից ավել իրավունք չունի սնունդը ծավալով լինի հարգելիներս, իհարկե էլ չեմ ասում, որ ինքը չպետք է շատ կալորիական լինի, և որ շատ կարևոր է շատ լավ ծամել սնունդը, ու որ շատ կարևոր է ինքը լինի մարմնի ջերմաստիճանին համապատասխան, որպեսզի գոնե ֆերմենտատիվ ակտիվություն մենք ենթաստամոքսային գեղցի օգնենք նորմալ ունենալու, որտեղ առանց դա եթե մենք չունենք լեղապարկ, դա ծարաբեռնվածություն է առաջացնում ենթաստամոքսային գեղցի վրա, գոնե սնունդը ընդունելու ջերմաստիճանը գոնե պետք է լինի մարմնի ջերմաստիճանի համապատասխան, հա, 36-37, որպեսզի ֆերմենտատիվ ակտիվությունը ավելի լավ լինի, սառը չենք ուտում, տաք չենք ուտում, ծամելը ասեցի, հա, երկրորդ կարևոր չափանիշը հարգելն է, հիմնական սնունդը ընդունելու այսպես ծանր սնունդները սննդակարգում ընդհանրապես օրվա մեջ, հա, պետք է լինի ավելի շատ օրվա առաջի կեսին, այսինքն սպիտակուցները, եթե ինչ-որ ճարպոտ սնունդել եք ուտում, հա, հիմնականում դրանք առավոտյան ավելի ցերեկային ժամերին, երեկոյան սնունդը ավելի պետք է մեղմ լինի, լավ, սիրելիներս, այսինքն այն, որ դուք առավոտը քիչ-քիչ եք ուտում, եկե երեկոյան շատ կերակ չէ, այդպես պետք է չլինի, պետք է յուրաքանչյուր սննդի ընդունման ժամանակ գրեթե նույն չափով սնունդ ընդունել։ Ես ասեմ, որ իհարկե, սիրելիները, սա վնաս է առավել ևս դիաբետ ունեցողներին, այսպես խորհուրդ չի տրվում սնվել ինսուլինի ռեզիստենտականություն ունեցողներին, բարձր քաշով պացիենտներին, բայց քանի որ մենք չունենք ավելի ճիշտ լեղապարկ, մենք պարտավոր ենք այսպես սնվել, որպեսզի հնարավորինս կարողանանք յուրացնենք մեր ընդունած սնունդը, հա, և հետևաբար շեշտը դնել կալորիականության վրա, այսինքն մենք չընդունենք կալորիական սնունդ, և այնտեղ առավել ևս չպետք է գերակշռեն պարզ ածխաջրերը, քաղցրավենիքները, այսպես ասած, լավ,
Հաջորդ կարևոր չափանիշը հարգելիներս, պարտադիր պետք է սնունդը լինի բալանսավորված եւ կալորիական, այ որ նշեցի, նորից եմ շեշտում, կալորիական առումով ձեզ համապատասխան, ինքը չպետք է լինի շատ, այսինքն շատ ակերություն բացառվում է լեղապարկ չունեցողների մոտ հարգելիներս. Պետք է լինի բալանսավորված ճարպերի քանակ, այնպես չի, որ ճարպեր չի կարելի, այն միֆերը, որ դուք լսում եք, որ լեղապարկ չունեցողները պետք է ճարպ չընդունեն, չէ, հարգելիներս, իհարկե պետք է ընդունել, բայց շատ կարևոր է հնարավորինս քչացնել կենթանական ճարպը, այսինքն մսի վրայի ճարպը չենք ուտում, այդ արգանակը սառացնում ենք վրայի յուղը, հեռացնում ենք, հետո նոր ենք այդ արգանակը օգտագործում սուպեր պատրաստելու մեջ, հա, ցանկացած մսամթերքի վրայի ճարպը հանում ենք, հնարավորինս քիչ ենք օգտագործում թթվասերներ, հա, այսինքն կենթանական ճարպը հնարավորինս քիչ ենք օգտագործում, բայց փոխարենը մենք օգտագործում ենք բուսական յուղեր ու շատ ավելի ցանկալի է բուսական յուղերի ոչ ռաֆինացված տարբերակները, էքստրա վիրջին տարբերակները, երբ իրանք արտադրվում են սառը քաման ճանապարով, հա, այսինքն իրանք ջերմային մշակման համար չեն, ճաշը երբ որ պատրաստեցիք, գազօջախը անջատեցիք, վրայից նոր ավելացնում եք այդ բուսայուղը, հա, այսինքն ինքը չպետք է էփվի այս տեսակի բուսայուղը, լավ, շեշտը դնում ենք այս տեսակի բուսայուղերի վրա, հարգելիներս, լավ, իրանց ենք օգտագործում, կենթանական ճարպից աշխատում ենք զերծ մնալ. Հաջորդ կարևոր չափանիշները, հարգելիները, շատ-շատ կարևոր է ընդունել բջանյութ։ Ինչու, որովհետև առանց այդ ոչ կոնցենտրացված լեղին լավ չի պերիստալտիկա առաջացնում, պլյուս դրան, ինչպես ասացի, դիսբիոզի հավանականությունն է բարձր։ Բջանյութի քանակությանը շատ պետք է ուշադրություն դարձնել։ Իսկ ինչ հնշակում բջանյութ, բջանյութ նշանակում է բավականին մեծ քանակությամբ բանջարեղեն ուտել, ու որ շատ կարևոր է ցանկալի չի հում վիճակում, հա, որովհետև անհրաժեշտ է, որ մեր այդ բջանյութը ինքը գունե ջերմային մշակման ենթարկվի, ինքը մի քիչ փափկի, ավելի մեղմ ազդեցություն ունենա մեր հաստաղ ու լորձաթաղանթի վրա, այդ պատճառով ուտում ենք շոգի խաշած կամ խաշած բանջարեղեններ մեծ քանակությամբ, լավ։ Հաջորդ կարևոր չափանիշը, հարգելիներս, պարտադիր պահում եք ջուր խմելու ռեժիմը, սա շատ կարևոր է։ Ինչու, որովհետև եթե դուք չխմեք բավարար քանակությամբ ջուր, հավանականությունը, որ քարագոյացման պրոցեսը կշարունակվի, չնայած քարագոյացման պրոցեսը ինքը մենակ ջրով չի պայմանավորվում, բայց այնուամենայնիվ ջուր խմելու դեպքում լեղին հնարավորություն չի ունենում շատ թանձրանալու եւ այդ քարագոյացման պրոցեսը մի տեսակ կանխում ենք, հա, այնպես որ շատ պետք է ջուր խմել, հարգելիներս, եւ ել չեմ ասում, որ բոլոր նյութափոխանակ կային պրոցեսները մեր օրգանիզմում տեղի ունենում իհարկե ջրային միջավայրում։ Հիշում եք, ես միջինում սենց մի հատ հավես բանաձև կար, միջինում 1 կիլոգրամ քաշին համապատասխան 30 միլիլիտր ջուր պետք էր խմել օրվա մեջ, եթե իհարկե չունեիք սրտաբանական խնդիրներ, հա, որտեվ շատ ջուր խմելը սրտային հիվանդներին, որոշ հիվանդություններին չի կարելի։ Սա մի քիչ խոսեք ձեր բուժող բժշկի հետ, տեսեք ձեզ ինքը ինչքան է մաքսիմում թույլ տալիս ջուր խմել օրվա ընթացքում, լավ, սրտաբանական խնդիրներ ունեցողներին ավերաբերվում։ Հաջորդ կարևոր չափանիշը, հարգելիներս, ֆիզիկական ակտիվություն պարտադիր պետք է ունենան լեղապարկը հեռացված պացիենտները։ Ինչու, որովհետև մեզ առավել եւս անհրաժեշտ է մարզել որովայնի մկանները, ստորին վերջույթի մկանները, որպեսզի այդ լեղին, որը որ չունի կուտակվելու տեղ, ինքը հեշտությամբ դուրս գա։ Եվ որ ամենակարևորը, ֆիզիկական ակտիվությունը մեզ թույլ կտա չավելացնել հավելյալ ճարպի քանակություն, ենթամաշկային ճարպ, որովհետև դա հիմա ստորև կասեմ, ավելի է խոչընդոտում լյարդի ոչ ալկոհոլային ճարպային դիստրոֆիան, այս ճարպային հիվանդությունը, որը որ կարող է ժամանակի ընթացքում բերել բնականաբար ցիրոզի, ընդեղ լյարդային ферментների սինթեզն է խանգարվում եւ այլն եւ այլն։ Դա բացարձակ լեղապարկը, լեղապարկ ունեցող պացիենտներին շատ կարեւոր է պահպանել քաշը, ու առավել եւս եթե ունեք հավելյալ քաշ, գցել այդ հավելյալ կիլոգրամները, լավ։
Եվ հիմա ասեմ, ինչ չի կարելի հարգել ինձ։ Հա, ասեմ, որ ֆիզիկական ակտիվություն նաև մենք անում ենք, որպեսզի աղիների լավ պերիստալտիկա ունենանք, որովհետև չունենք նորմալ կոնցենտրացված լեղի, որպեսզի ինքը կարողանար պերիստալտիկան ճիշտ ապահովել։ Հիմա ասեմ, ինչից պետք է հրաժարվել։ Պետք է հրաժարվել տապականներից, ոչ մի բան ժարիտ չենք անում, մոռանում եք ժարիտը։ Եթե ուզում եք ինչ-որ տենց համով բաներ, անում եք գրիլներ, խորովածի տեսքով, խորոված բանջարեղեն, խորոված մսամթերք, առանց որևէ ինչ-որ կաթիլ յուղերի, լավ, այդ ձևով կարելի է ուտել։ Տապականները բացառում ենք, խաշած, շոգ է խաշած, այդպես խորոված տարբերակներ ենք ընտրում մենակ, լավ, ես ձեզ ասեմ, ասեցի, նորից եմ նշում, հում տարբերակներ առավել ևս բանջարեղենի, այդքան էլ խորուր չեն տրվում, լավ։ Հաջորդ կարևոր չի կարելին հարգելիներս, համեմունքները պետք է ցավոք սրտի քիչ լինեն ձեր ռացիոնում, համեմունքները, կծու, թթու, աղի, գրգռի սնունդները, բնականաբար էլ չեմ նշում, որ գազավորված ըմպելիքները, ռաֆինացված սնունդը, ցանկացած այդ կիսաֆաբրիկատներ, երշիկներ, նրբերշիկներ, տարբեր այդ բանկաների մեջ գիտեմ ինչ պահածո մահացու, ոչ իման տենցման չի կարի ժողովուրդ, այն ինչ որ դուք ուտում եք պետք է կամ դուք պատրաստած լինեք, կամ ինչ որ մի հատ լավ խոհարար, հա, ով որ գիտի ձեր սննդակարգի մասին։ Բարզա, իհարկե հրաժարվում ենք վատ սովորություններից, ալկոհոլը բացառվում է ուղղակի, բացառվում է։ Ես ձեզ թույլ եմ տալիս երկու անգամ խմել ալկոհոլ, մեկ չափաբաժին ընդամենը, մեկը ձեր ծննդյան օրը, մեկն էլ նոր տարում։ Նոր տարին արդեն անցավ, այս տարվա մեջ մի հնարավորություն ունեք, ձեր ծննդյան օրը մեկ էլ կխմեք, մեկ չափաբաժին ընդամենը, ո՞վ վերջ հարգելիներս, լավ։ Այս իհարկե հումոր է, բայց աշխատում ենք զերծ մնալ, այս զերծ ենք մնում նաև ծխախոտից, որը ևս խիստ վատ ազդեցություն ունի ստամոք սաղոքային տրակտի աշխատանքի վրա։ Եվ որ ամենակարևոր չի կարելիներից մեկը հարգելիներս, երբեք չի կարելի առավել ևս լեղապարկ չունեցող մարդկանց ուտել ու պարկել, բացառվում է սենց բանը, և չի կարելի քնելուց առաջ անմիջապես սնունդ ընդունել։ Վերջի սնունդը պետք է լինի քնելուց առաջ 2-3 ժամվա, 2-3 ժամ առաջ, հա, և ընդհանրապես ցերեկային ժամերին ուտել ու պարկել հանգստանալ ընդհանրապես խորուրդ չի տրվում։ Ուտում եք, ապա նստեք, որպեսզի այդպիսով ձեր մարսողական տրակտը իր աշխատանքը անի։ Եթե կցանկանաք քայլել, խնդրեմ, բայց պարկել երբեք, լավ։ Եվ որ ամենակարևորն է հարգելիներս, պարտադիր բուժել ուղեկցող հիվանդությունները։ Եթե դուք ունեիք լեղաքարային հիվանդություն, հիմա էլ չունեք լեղապարկ, դա չի նշանակում, որ դուք պետք է աչքաթողանեք զարկերակային գերճնշումը, շաքարային դիաբետը, ինչ-որ XY այլ Z հիվանդությունները, հա, պարտադիր ուղեկցող հիվանդությունները բուժել։ Եվ որ շատ կարևոր է, նաև ընդունել որոշակի լեղապարկի հեռացումից հետո հնարավոր է ձեր բժիշկը ձեզ նշանակի որոշակի հավելումներ, դեղորայքներ, որոնք կպաշտպանեն ձեր երիկամները, ստամոքսը, լյարդը, հա, որպիսի հետագայում մենք չունենանք այն նշած բարդությունները, ռիսկերը, որի մասին ես ամենասկզբում նշեցի։ Հարգելիներս, հատկապես պետք է ուշադրություն դարձնել լյարդի աշխատանքին, որովհետև ինչպես ասեցի, լեղապարկի հեռացումից հետո լյարդի ֆունկցիան որոշակի առումով խաթարվում է, այո, որովհետև մենք անատոմիական միջամտություններ ենք արել, հա, անատոմիան փոխել ենք մարդու, այդ պատճառով պարտադիր խնամել լյարդը։ Իսկ ինչպես խնամել լյարդը? Բնականաբար գեպատոպրոտեկտորներ, հա, լյարդը պաշտպանող այսպես հավելումներ ընդունել։ Լավագույն տարբերակը, որ ես նշանակում եմ իմ պացիենտներին, դա առավել մաչելի տարբերակ է եւ ավելի բնական տարբերակ է, տատասկա փշից պատրաստված հավելումներն են, որը, որ ռուսերեն կոչվում է սիլիմարին, ընդհանրապես սիլիմարին անվան տակ է, հա, ես նկարագրություններ բաժնում կփակցնեմ,
Լեղապարկ չունեցող պացիենտները գոնե տարին 1-2 ամիս պետք է ընդունեն սիլիմարին, օրը 1 հապ, 1-ից 2 հապ, կախված նրանից, թե ձեր բժիշկը ինչ հաճախականությամբ կնշանակի, բայց իհարկե խոսեք ձեր բժող բժշկի հետ հարգելիներս։ 1-2 ամիս ընդունելու դեպքում շատ լավ կարգավորվում են լյարդի ֆունկցիան, եւ այդպիսով կանխվում է լյարդի ոչ ալկոհոլային ճարպային հիվանդություն ունենալու ռիսկը, հա, եւ հետագայում նաեւ ցիրոզը, այլ չեմ ասում, որ խոլեստերինի բարձրացումներն են կանխվում։ Էնպես որ սիլիմարինի օգտագործումը, հայերեն այդ բույսը կոչվում է տատասկափուր, այստեղ միտեղ կփակցնեմ, ինքը հիանալի բուժող, այսպես ասած, էֆեկտ ունի տվյալ դեպքում, եւ այն շատ ավելի, չգիտեմ, թանկարժեք գեպատոպրոտեկտորները, ուղղակի են, որ ասում եմ, ադխայոտ սիլիմարինի նկատմամբ, հա։ Եվ երեք կարևոր կետերը նշեմ հարգելիները սկզբունքների, եւ արդեն անցնենք կոնկրետ խորհուրդներին, թե ինչ կարելի է ուտել, մի քանի կարևոր ծննդամթերքներ կնշեմ։ Ամենաառաջինը՝ ուտել հաճախ, երկրորդը՝ ուտել քիչ, շատ քիչ ամեն սննդակարգի դեպքում, եւ որ երրորդը՝ անպայման հետևել քաշին։ Լեղապարկ չունեցող պացիենտները ուղղակի իրավունք չունեն գիրանալու, եթե ունեք էլ հավելյալ քաշ, անպայման պետք է իջեցնել այդ քաշը հարգելիներս, լավ։ Եվ հիմա ամենակարևոր բաները ասեմ սննդակարգում, այն ոնց որ թոփ մի քանի մթերքները, որ կարող եք ընդունել լեղապարկ չունենալու դեպքում հարգելներ։ Ջուրը, բնականաբար ասեցի, հիանալի մթերքա դդումը, հաճախ կիրառեք ձեր սննդակարգում, որովհետև ինքը ունի շատ նուրբ բջանյութ, բացի այդ լիքը հարուստ ավիտամիններով, միկրոէլեմենտներով, ճարպի ոչ մի քանակություն չի պարունակում, ցածր կալորիականությունը, դդումը հաճախ կիրառեք, իհարկե, ինչպես ասեցի, շոգեխաշած կամ խաշած վիճակում հաճախ կիրառեք բազուկ, էլի շոգեխաշած կամ խաշած վիճակում հաճախ կիրառեք կաղամբի բոլոր տեսակները, էլի ջերմային մշակման ենթարկած, ծաղկա կաղամ, կարող եք բրոկոլի, այնտեղ կարմիր կաղամբը, պեկինյան կաղամբը, սովորական, հա, կաղամբը, իրանք շատ ցածր կալորիականություն ունեն եւ լիքը միկրոէլեմենտներ են պարունակում, եւ շոգի խաշելու դեպքում բջանյութը դառնում է ավելի մեղմ, հա, եւ բնականաբար աղիների պերիստալտիկան ու միկրոֆլորան այսպես պահպանում ենք մենք այս դեպքում։ Իհարկե, յուղերից ասեցի, բուսայուղը ու պրիտոմ էքստրա վիրջին տարբերակները, այստեղ մի քանի բան հանել էի, տեսնեմ էլ ինչ եմ մոռացա, հա, մսեղեններից նախապատվությունը տալ թռչնամսին հարգելիները, չեմ ասում մի կերեք տավարի միս, խոզի միս ընդհանրապես, բայց նախապատվությունը տվեք հնդկահավին, հավին, եթե հնարավորություն ունեք թարմ ծովամթերքներ ուտելու, սուպեր կլինի, որովհետև առանց այդ լեղապարկ չունենալու դեպքում մեր ճարպալուց վիտամինները, D վիտամինը, Ե-ն կան դժվար են ներծծվում, օմեգա, հա, 3-ի մեծ քանակության շնորհիվ այս վիտամինների ծովամթերքներում մեզ կօգնի անբավարարություններ չունենալ։ Եվ պանիրներից նախապատվությունը տվեք փափուկ տեսակի պանիրներին եւ ոչ շատ յուղոտ տարբերակներին, հա, որպեսզի էլի ծանրաբեռնվածությունը լյարդի վրա չգցենք հարգելիներս։ Այդպես, ես հիմնական են կարևոր բաները կարծում եմ նշեցի, հա, մի բան էլ ասեմ, հաճախ օգտագործեք, բայց քիչ քանակությամբ, դդմի կորիզ, բայց դդմի կորիզը ոչ թե այդպես պետք է ուտել լեղապարկը հեռացնողներ, այլ բլենդերած տարբերակով, փոշի տարբերակով, օրը կարող եք 1 թեյի գթալի չափով, առանց այդ գորկայի, հա, առանց այդ սարիկի, այսպես ասած, 1 թեյի գթալի չափով ուտել, ինչու, որովհետև ինքը ունի հակասեպտիկ, հակապարազիտ առազդեցություն, որպեսի պարազիտների հավանականությունը քչանան, որտեվ լեղին ձեր, ոնց որ ասած, այդքան էլ որակով չի լինում տվյալ դեպքում։ Այս պարզ սկզբունքները, որ պահեք հարգելիներս, հավատացնում եմ ձեզ, բավականին լավ կզգաքցես, բայց ձեզ տվեք հնարավորություն կյանքը վայելելու, որովհետև ոչ մի խնդիր չկա, պարզապես պետք է ձեր սննդակարգը, ձեր ռեժիմը ճիշտ կազմակերպեք եւ ապրեք այնպես, ինչպես ապրում են բոլորը, ապրեք լիարժեք, լավ,
Առողջություն եմ ցանկանում բոլորին, լավ եղեք, ցտեսություն։